Պարոն նախարար, համաներման մասով ինչպիսի իրավիճակում եք կայժում, քանի որ հասարակական հետաքրքրություն կա, արդյոք նախատեսված է համաներում և եթե այո, երբ։ Հարցին ես չեմ կարող պատասխանել, այդ հարցի հասցեատերը ես չեմ, հանրապետության նախագահի իրավասությունն է, այնպես որ այսքանով սահմանափակվենք։ Մենք փորձում ենք այս խնդիրը լուծել ինչպես պետական ռեսուրսներով, բնականաբար բավականին մեծ ծավալի ռեսուրսներ են անհրաժեշտ ծառայությունը հիմնելու համար եւ կադրային տեսակետից եւ շենքային պայմանների, բնականաբար նաեւ հատուկ սարքավորումների հետ կապված խնդիրներ կան եւ այդ խնդիրը մենք փորձում ենք լուծել ինչպես պետական բյուջեի միջոցներով, այնպես էլ մեր գործընկերների հետ, դոնոր կազմակերպությունների հետ, Եվրամիության մասնավորապես մեր գործընկերների հետ եւ Եվրախորհրդի, եւ պիտի ասեմ, որ աշխատանքները ընթացքի մեջ են։ Մի խոսքով անհանգստանալու թեմա չկա։ Այսինքն պրովացիոն ծառայության մասով մենք շուտով այդ համակարգը ներդրված կլինի եւ արդյունքները կքաղենք։ Ես ուզում եմ ձեզ ասել մեր ժամանակացույցը, այսպես ասած ճանապարհային քարտեզը։ Առաջին խնդիրը, որ մենք մոտ օրերս պիտի փորձենք լուծել, դա կառավարության կողմից պրոբացիոն ծառայության հայեցակարգի հաստատումն է։ Հայեցակարգի հաստատումը մեզ համար ճանապարհ կհարթի պրոցեսը բոլոր ուղղություններով առաջ տանելու համար, մասնավորապես ստեղծելու օրենսդրական բազան, ստեղծելու ենթակառուցվածքները, մասնավորապես ապահովելու շենքային պայմանները, մտածելու կադրային բազայի համալրման մասին, եւ երբ մենք արդեն կունենանք համապատասխան կառուցվածքը եւ նախնական ընտրություն կունենանք կադրերի, պիտի մտածենք միջև ծառայության ստեղծումը ապահովել վերապատրաստման բայլանձած, որպեսզի նրանք պատրաստ լինեն, ասենք 2016 թվականի հունվար ամսից ամբողջ ծավալով ստանձնել ծառայության գործառույթները։ Ես հույս ունեմ, որ այո, մենք այդ հարցը կլուծենք այս մոտ օրերս։